Եթե հայ-թուրքական սահմանը բացվեր ու դա օգուտ լիներ Թուրքիային, նա վաղուց բացել էր։ Հետևաբար նա դրա մեջ շահ չի տեսնում։ Այսինքն մենք տեսնելով Արցախի կորուստը հասկանում ենք, որ շրջափակումը Թուրքիային ձեռ է տալիս։ Նրանք նախ 9 ամիս պահեցին շրջափակման մեջ, հետո հայաթափեցին Արցախը։ Հիմա Հայաստանի շրջափակումից դուրս գալը ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին ձեռնտու չի։ Դա իմ ենթադրությունն է, ու ես կարծում եմ դրա համար չեն բացում սահմանը։ Ինչ վերաբերում է, որ Բաքուն պիտի թելադրի Անկարային, կարելի է միայն խղճալ Էրդողանին։ Դա ես չեմ հավատում, որ դա այդպես կարող է լինել, որովհետև Արցախի հարցը հիմնականում քանիցս Էրդողանը հայտարարել է, որ մենք օգնեցինք, մենք արեցինք, ու բոլորս գիտենք, առանց դրա Ադրբեջանը չէր կարող հայկական կողմին հաղթել, էլ չեմ ասում նաև թուրք-ռուսական տանդեմը ինչ արեցին, եւ այդ հաղթանակը ընդհանուր էր իրենց բոլորի համար,